Թումանյանական շնչով Թումանյանական աշխարհում հանդես գալը մեծագույն հաճույք է Հովհաննես Թումանյանի անվան պետական տիկնիկային թատրոնի դերասանների համար, մանավանդ որ ներկայացումներով նրանք վաղուց այստեղ չեն եղել, նշում է թատրոնի գեղարվեստական ղեկավարը։ Ռուբեն Բաբայանը, ով 90-ականների դժվարին տարիներին է ստանձնել թատրոնի ղեկավարությունը, չափազանց կարևոր է համարում ընդհանրապես մարզերում և հատկապես Ալավերդիում հանդես գալու հնարավորությունը։ Երեխաներին իրենց տոնի արթիվ այսպիսի գեղեցիկ նախաձեռնությամբ է շնորհավորել Վալեք Սխումբը Ալավերդու քաղաքապետարանի հետ համատեղ։ Պետք է նշեմ, որ մեր համագործակցությունը կայացավ և ոչ միայն կայացավ, մենք ենք դրա մասին խոսում, այլ ամբողջ քաղաքը կարող է վկայել, որ մեր մոտ համագործակցությունը բարձր մակարդակի վրա է։ Պատկերացրեք, որ չկա մի միջոցառում, որ մենք ծրագիրը համատեղ չքննարկենք և քաղաքապետարանը իր մասով ամեն ինչը կատարում է, իսկ հիմնադրամը իր մասով ջեր աշխատում ենք մինչև օրս։ Շատ ուրախ ենք, որ այս տարի արդեն Վալեքս գրուպն է կազմակերպել սա, նախ շատ կարևոր է, երբ բիզնեսը և մշակույթը իրար հետ միասին են շարժվում, ես շատ բարձր եմ գնահատում և շատ բարձր եմ գնահատում նաև թատրոնի մարզեր այցելելը։ Մշտապես ասել եմ, որ Հովհաննես Թումանյանի անվան տիկնիկային թատրոնը միայն Երևանի համար չէ, սա ամբողջ Հայաստանի մանուկների թատրոնն է։ Ներկայացումից առաջ դահլիճն արդեն լեփլեցուն էր։ Ես ինչ գեղեցիկ է, մի քանով ես սա պահարեցինք, ծիլի տղաներ արդիկներ։ Մանես հիմնադրամի գործադիր տնորեն Ավետ Թամազյանը ուրախությամբ նշում է, որ ծրագիրը հաջողվել է, երեխաների մեծ հետաքրքրությունը և ժպիտները դրա վկայությունն են։ Երևանը մեզանից գտնում է բավականին հեռավորության վրա և մատչելի չէ բոլոր ընտանիքների անդամների երեխաներին տանել Երևան, երևանցիները հաճույքից օգտվում են բնականաբար, սակայն ես պետք է ասեմ, որ մենք հեռու գտնվելով աշխատում ենք Երևանը մոտեցնել մեզ, այսինքն ներկայացումներ կլինի համերգների տեսքով և այլն, դա հիմնականում այո պատճառը, որպեսզի մենք աշխատում ենք ավելի պրոֆեսիոնալ խմբեր հրավիրել մայրաքաղաքից։ Հովհաննես Թումանյանի «Անխելք մարդը» հեքիաթի հիման վրա բեմադրված «Հայի բախտ» ներկայացումը թատրոնի լավագույն գործերից է, այն 8 անգամ ներկայացվել է նաև միջազգային փառատոների։ Հեքիաթի բովանդակությունը ամբողջովին պահպանված էր, ներկայացման ընթացքում հնչում էին նաև ազգային երգեր։ Այն ինչ գրել է Թումանյանը մեզանից շատ առաջ, արդիական է նաև այսօր, այդ պատճառով էլ օտարերկրյա հանդիսատեսը նույնպես հասկանում է և ջերմությամբ ընդունում այս ներկայացումը։ Մի մարդ լինով։ Կարծում ենք անպայման սա արդյունք կտա հետագայում, ինչ-որ սերմես, այն կհնձես, սերմենք բարություն, գեղեցկություն, հնձենք պատասխանատու հայրենասեր արդյունքը։ Քաղաքապետարանի և Վալեք Սխումբի այսպիսի նախաձեռնությունները հատկապես կարևոր են, քանի որ երեխաները հեռուստատեսությամբ մեծամասամբ առիթ են ունենում բռնության տեսարանների ականատես լինել ու հաղորդակցվել ցածր մշակույթի հետ։ Մատաղ սերնդի համարարված նման ծրագրերը բարության, մարդկայնության, սիրո և հավատարմության անմոռանալի դասեր են ամբողջ կյանքի համար։ Չափազանց ոգևորված հենց այդ մասին են պատմում երեխաները, նրանք ուրախ են սիրելի հերոսների հետ հանդիպման համար և փորձել են դասեր քաղել հեքիաթից։ Որ պետք է խելացի լինել, այլ ոչ թե անխելք։ Ասված պապիկին տեղա, գայլը շեցիուն է։ Այո, շատ գեղեցիկ ներկայացում է և լավ կնիներ, որ Ալավերդիում ավելի շատ լինեին նման միջոցառումներ և ներկայացումներ։ Նորագույն տեխնոլոգիաների զարգացման այս ժամանակաշրջանում երեխաների հետաքրքրությունները բազմաթիվ են, սակայն հեքիաթներով ապրելու և բարություն սերմանելու գործում թատրոնը կարևոր նշանակություն ունի, նշում են դերասանները, ովքեր հավատացած են, որ փոքրիկների հետ իրենց հանդիպումները ավելի հաճախակի կլինեն։ Նրանք ծրագրում են կրկին վերադառնալ Ալավերդի։
Գոհար Ոսկանյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։